words again. Maman kumhem is says bank yankum chiled yara ayet. Բայց արեստանը սա, բացած, հարկու տուրկա տարի, խիակ ամենդ է, ինչի մար զաշտով, հեջ, ոլուղծած, ոլուղծած մի չարիք, դա աղբեր, ասվան աղբեր պարբրի սպտի սմասկա արվերլի, կանես, չեմ արեցավը տանեմ, բայց կանեմ էլի, որ տա ուտով անեմ, Անստակ կատակ բան չեմ ու անմ ես, դը գանդոն են չիտ ես է ավտու առա, չիտ ես, բայց ավտու է արեստավուրա, ասպես գլուշի ձերի պաչեմնիկը գրգրմ աղպեր, նա տես ինչա պոխելույա պոխենք, սմասկայա սմասկի իտանք աղպեր, գլուշի ձերի պաչեմնիկը, մամանք ունեմ հնգած ավտոյի տակ պաչեմնիկի տեղն է մանգալի, այս չորս տարվա մեջ ավեր, այդ ամենիչ այս չորս տարվա մեջ ավեր, Սերժի վաղթով այդ հայր ասեր կասեր, յա ճան, դար աղբեր, համ գլուշի տելի պաչեմնիկը սմասկա կտանք, համ էլ ուզնես հայլիներն էլ սմասկա տանք, աղբեր, հումո Հնգած ավտոյի տակ պաչը մի նամանք, հետը երեմ գիտի գրուշի տերը որդ է, մի պաչը մի գիտեր նամանգալի, ու դու ապագայի իր սպասում էր ստանից։ Համի դրամար պտի զարդնի ասկը, որպեսի հասկանամ, որ այդպես շարունակվել չի կարելի։ Ստրանք ծեղասպանեցին, չորսը տարվամեր ծեղասպանին ազգը, ունգել են միջազգայինները, որ չան, թույստեն նավ դարը, նավ դտովել եք, ինչ 107 տարի։